Սեպտեմբերի 26-ին իսլամիստ ծայրահեղականները Իրաքի հյուսիսում գտնվող 7-րդ դարի եկեղեցի են պայթեցրել։ Կանաչ եկեղեցին Մերձավոր Արևելքի քրիստոնեական հնագույն տաճարներից է։ Այն գտնվում է Տիգրիտ քաղաքի կենտրոնում։ Պատմական հուշարձան եկեղեցի էին հաճախում արևելքի ասորիները։ Տարբեր լրատվամիջոցների հաղորդմամբ ոչնչացվել է նաև Ալ-Արբաին մզկիթը։ Ըստ ավանդության այդտեղ են թաղված Մուհամմեդ Մարգարեի 40 ամենավաղ հետևորդները։ Ծայրահեղականները մերժում են գերեզմանների պաշտամունքը։ Ավելի վաղ արդեն ոչնչացվել են Իրաքի նմանատիպ այլ մուսուլմանական սրբավայրեր։ Սեպտեմբերի 22-ին հույն ուղղափառ եկեղեցու միտրոպոլիտ Ամբրոսիոսը դեմ է արտահայտվել Հունաստանում ընդունված նոր հակառասիստական օրենքին։ Հակառասիստական օրինագծի ուժի մեջ մտնելու հենց հաջորդ օրվանից բանտում կարող են հայտնվել նրանք, ովքեր խոսում են հայրենիքի ու հայրենասիրության մասին։ Քահանան, ով զոհասեղանի մոտ դեմ կարտահայտվի Եհովայի վկաներին կամ այլ աղանդներին, կարող է որպես ռասիստ ճաղերի հետևում հայտնվել, ասել է նա։ Այս օրենքին դեմ են արտահայտվել հունադավան եկեղեցու այլ ականավոր հայրեր։ Նրանց մեծ մասի կարծիքով Հունաստանի կառավարությունը պարզապես խաբել է հունական եկեղեցու սրբազան սինոդին, թաքցնելով օրենքի նախնական նախագծին արված հավելումները։ Ըստ դրանցից մեկի այժմ օրենքով պատժվելու է սոդոմիտների դատապարտումը։ Եկեղեցու հայրերը նոր օրենքը համարում են հակասահմանադրական։ Ի թիվս այլ դրույթների նոր օրենքը տուգանքներով կամ կալանքի տարբեր ժամկետներով սպառնում է պատժել ֆաշիզմի եւ ռասիստական գործողությունների հրահրումը, հոլոքոստի եւ մյուս ցեղասպանությունների ժխտումը։ Սեպտեմբերի 23-ից 25-ը Մոսկվայում կայացավ ուղղափառ լրատվամիջոցների խոսք եւ հավատ 6-րդ միջազգային փառատոնը։ 2 տարին մեկ անցկացվող փառատոնը այս տարի նշում է հիմնադրման 10-ամյակը։ Փառատոնի նպատակներից են եկեղեցական եւ աշխարհիկ լրագրության կոնսոլիդացիան, ռուս ուղղափառ եկեղեցու եւ ժամանակակից հասարակության համագործակցության նոր ձևերի փնտրտուքը։ Փառատոնի շրջանակներում ներկայացվեց նոր քրիստոնեական Ցարգրադ օնլայն հեռուստաալիքը, որը հեռարձակվում է YouTube-ի տիրույթում։ Քրիստոնեական նոր ռեսուրսի ուշադրության կենտրոնում ամենատարբեր իրավիճակներում ձևավորվող մարդկային պատմություններն են, օրինակ ռուս-ուկրաինական սուր-քաղաքական հարաբերությունների մասին տեսանյութի կենտրոնում Ուկրաինա հումանիտար օգնություն տանող մեքենաներից մեկի վարորդի հարցազրույցն է, նրա անհանգստությունն ու մտավախությունները։ Աշխատակիցների խոսքով համացանցում գոյության 3 շաբաթվա ընթացքում 4 միլիոնից ավելի դիտումներ են եղել, իսկ տեսանյութերը պահանջված են ռուսական տարբեր հեռուստաալիքներում։ Փակումից առաջ ռուսական եկեղեցու 167 թեմերից ժամանած մասնակիցները հանդիպեցին պատրիարք Կիրիլին։ Սեպտեմբերի 22-ին Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը ստեղծել է հատուկ հանձնաժողով, որ կզբաղվի ամուսնության կանոնիկ իրավունքի բարեփոխումներով։ Հանձնաժողովը պիտի գտնի հեշտ միջոց կաթոլիկ եկեղեցու վավերացրած ամուսնությունը չեղյալ հայտարարելու համար։ Որոշ երկրներում կաթոլիկ ամուսնության ապահարզանը կարող է մի քանի տարի տևել։ Այդ ընթացքում զույգն անցնում է 2 դատական ատյանով, որպեսզի ստանա ապահարզան։ Պոնտիֆիկոսի առաջարկին դեմ են մի խումբ կարդինալներ։ Նոր ռեֆորմը քննարկվելու է հոկտեմբերին կայանալիք եպիսկոպոսական սինոդում։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։